սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք սիրելիներս, հույսով եմ, որ լավ եք, բարով եք եկել իմ ալիք, օրհնյալ օր լինի բոլորիս ընտանիքներում, բոլորիս հետ, բոլորիս գործերի հետ, սիրելի հետևորդներ ջան։ Ինչպես տեսնում եք, աշխատանքային վայրից եմ ձեզ հետ կապվել, սոխ եմ կտրտում, սիրելի հետևորդներ ջան, որ սպաս եփենք։ Այսօր սպասի օր է։ Ձավարը եփել եմ, մնում ա սոխը, մարդ կա, դե սպասի մեջ սոխ չի գցում, սոխառած չի անում, բայց ես անում եմ։ Առանց սոխառածի ոչ մի բան ես չեմ տեսնում։ Համ էլ ավելի համով ա լինում։ Ով ոնց ցանկանում ա, ով ոնց պատրաստում ա։ Հետո ես գիտեք, որ պատրաստում եմ ալյուրով, ալյուր եմ խառնում, որ մի քիչ թանձր լինի։ Սոխը կտրտեցի, սիրելի հետևորդներ ջան։ Սիրելի հետևորդներ, գազօջախը միացրի, կարագը դնենք։ Էն անգամ էսպես չեմ պատրաստել, սոխառածը առանձին եմ պատրաստել, բայց հիմա ոնց որ ալ արեցի, բոլորը միասին պատրաստենք։ Այս մի կողմն էլ ձու եմ խաշում պապիկի համար, ոնց որ արդեն պատրաստ ա, կարամ տակը անջատեմ։ Ոչ թե անջատեմ, սա վերցնեմ, էս մի գազօջախը ուժեղ ա ավելի, տեղափոխեմ ստեղ։ Մի քիչ էլ կարագ ավելացնեմ, սիրելի հետևորդներ ջան։ Մի քիչ ավելացրեք։ Փակենք։ Դնենք իրան տեղը։ Սա էլ այսպես։ Բերանն ուրա ծածկենք։ Սոխառածը լինի։ Հարգելիներս, դե գիտեք, որ առավոտյան շուտ թեյ ա խմելու, թեյն եմ պատրաստել։ Դե ես էլ հետն եմ խմում։ Մեր տունը կալար եմ, որ սարքեմ։ Հա, հիմա, սիրելի հետևորդներ ջան, ձուն մաքրեմ, եկել եմ տեսել ձվերը հանած, 3 հատ ձու։ Ինքն իրան խաշել ա, ես ոնց հա խաշել եմ, մեկը вообще գցեցի, որ լավ չէր խաշած, նորից եմ դրել, խաշվել ա։ Հիմա մաքրեմ, որ թեյի հետ տամ իրան ուտի։ Այ, աչքս էլ մի տեսակ ա, ոնց որ լավ չզգամ այսօր, մի տեսակ չգիտեմ։ Այսքան խաշել եմ, էլի լավ չխաշվել էս ձուն։ Թույլ, մարդ կա թույլ ա սիրում, չէ, տոշնի այդ տենց ձունը տենց ա, տենց ուտող մարդու ձուն ա, չգիտեմ, կարելի ա ուտի, թե չէ։ Այ, այս մեկը դնեմ էս մի ափսեի մեջ։ Մենակ է դա եկել եմ տեսել հաւ ա հանել, Դե բաժին-բաժին արած ա, էլի ամեն մի բաժինը 4 կտորից ա։ Հիմա թե որտեղ ա խաշել, ինչ ա արել, էդ տուն թավայի մեջն ա խաշել, բան։ Մի կտորը երևի կերել ա, երեքը մնում ա։ Հիմա պետք է բերեմ, էդի նորից ես պատրաստեմ, կարող ա կիսահում ա։ Այ, մարդը որ ջահել ժամանակ անում ա տենց բաներ, հետո որ մեծանում ա, էդի իրան ուղեղի մեջ ա լինում ու էդ նույնը կրկնում ա։ Ճիշտ ա, լրիվ նորմալ ձևով չի անում, բայց էդի իրան ուղեղի մեջ ա, որ առավոտը վեր կենա կամ ձու խաշեն, կամ էդ հավը սարքեն։ Էլի տենց ընդհանրապես բոլորի մոտ ա դա։ Ոնց որ այա, էս էլ մաքրեցինք։ Բերեմ, դրան կտրտում ա։ Կտրտեմ, կանչեմ գա։ Այս մեկը լավ ա եփվել։ Այս մեկը լավ ա։ Այս մեկը մի քիչ թույլ ա։ Այսինքն ոչ թե թույլ ա, այդ ճաքած ա եղել, ջուր ա անցել մեջ։ Սիրելի հետևորդներ ջան։ Մի հատ էլ քիչ էլ աղ ցանեմ վրան ու կանչեմ գա։ Սել ասում այ մարդ, էս սուրը պապին էս ոնց ա չի խոսում։ Այ ապրես։ Ապրես։ Սպաս թեյդ խառնեմ։ Էս քո թեյը, Այ էս էլ ապրես։ ձուն, Սուրեն պապի։ Այ ապրես։ Էս էլ հացը։ Այ։ Հա, դե ինչքան կուտես, կուտես հացից։ Շատ է բան կան։ Ահա։ Մեկ էլ հիշ տամ, գթան տամ, պատարագ տամ։ Այ։ Դե օգտվի։ Ես էլ իմ թեյը կխմեմ։ Հա։ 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 Սել եմ խառնում։ Ինչ լավ է։ Շատ լավ է, չէ՞։ Դե կեր, կեր, էդ ձուն կեր, ոնց որ առավոտը քեզ գլուխ անել, խաշել ես, հիմա կեր։ Հորա, բա ինչ ունի։ Ես հաց եմ կերել առավոտը։ Կեր, կեր, Սուրեն պապի, կեր, ինչքան կարաս կեր։ Առավոտ բան ես կերել, ինչ։ Հա, դե ես կերել եմ, ինչ անեմ, կեր։ Կեր, էս չորս հատը հլա լավն ա, Հլա կեր։ դու կերել ինչ լինի։ Էհ, մի կտոր վերցնում եմ, Սուրեն պապի, բայց մնացածը դու կեր։ Երկու կտոր կեր։ Դու հլա կեր, կեր հետո։ Կեր, ահա, ուտում եմ։ Ահա, հացն էլ ասել էի։ Մի քաշ ինձ դու պիտի ուտես, Երկու կեր։ կտոր էլ կեր։ Կեր, կեր, կեր։ Ոյ։ Հիմա ես քեզ պիտի ասեմ կեր, դու ինձ պիտի ասես։ Կեր։ Դու առավոտը բան չես Չէ, կերել։ շատ է, չեմ կարող։ Հա, ինչքան կարաս, այնքան կեր։ Հա, ապրես։ Հապա որ շատ է, երեք ծուխի է իր հանել։ Չեմ կարող։ Երեք ծուխի է իր հանել, հլա սա տենամ, որ Հա։ շատ է, երեք հատ ձու։ Էսի Սուրեն պապի, շատ եմ խնդրում, մի քաշի իմ յանի վրա։ Ինչքան կուտես, կուտես, կեր։ Հա, լա։ Դե վերցրու։ Հիմա վերցրու, տենամ ուտում ես։ Հա, լա։ Հա։ Սուրեն պապի, վերցրու։ Այ Հա։ ապրես։ Այ հիմա Կերա։ Կերա, լա ապրես։ Ախ, լավն է։ Ու շատ տաք է։ Տաք, տաք։ Ամ թավսր է, ամեն Այսինքն քեզ դուր է գալիս, չէ՞։ Որ քաղցր է։ Դե, լավ է, էլի։ Ես մի քիչ իմ բաժինը հովացնեմ, որովհետև տաք չեմ կարողանում։ Այ։ Մի հատ էլ էս բաժակը սառեցնեմ։ Ահա։ Ուրա չէ։ Հա, ես հետո կուտեմ, դու կեր։ Այսօր տանը չգիտեմ ինչի լավ հաց եմ կերել։ Գիշերը սովատություն էի զգում։ Հա։ Հա։ Սովատություն էի զգում, առավոտը տեղը հանել եմ։ Ախ, վախ։ Դե կեր, մի հրի իմ վրա, կեր։ Կեր։ Դու դու առավոտից դու բան չես կերել, կեր։ Էստեղ էս աչքանը քեզ է։ Ահա, հալա դա քո մոտ է աստիճանը դու կեր։ Ահա։ Ահա, ահա։ Քո դեմինը կեր, քո դեմինը։ Էս քորա։ Քո դեմինը կեր։ Ինչքան կարողանում ես կեր, քոնն ա լրիվ, Սուրեն պապի։ Ասի քոնա, էստաս քոնա։ Ուրիշ անգամ էլ տենց երեք հատ ձու չհանես եփես։ Քեզու գլուխ։ Էմի ձուն հեչ եղավ, էդի էլի կուսնա կեր։ Հա, ավելի լավ ձուն կեր, թեյդ խմի։ Ահա։ Այ բաբա։ Բայց թեյը շատ լավ է խմելը։ Ես որ էսի ուտեմ, ասես կանեմ։ Էսի ես վերցնեմ, այս մնացածն էլ Հալա նայ։ քոնա։ Այս Սուրեն պապի, նայ։ Հա։ Էդի լրիվ քոնն ա։ Հա։ Էդի լրիվ քոնն ա, ես չեմ կարա Չէ։ ուտել։ Կեր։ Չէ։ Հիմի կարող ա կռիվ անենք։ Սուրեն պապի։ Էսի քոնա։ Հա, էսի վերցրեցի ես, ըհը։ Մնացածը դու կեր։ Մի հատ էլ էս հատ կեր։ Հա, դու կեր, նոր կուտեմ ես, կեր։ Խորսին կեր, էլի ես սրտանց կեր։ Սրտանց ուտում եմ, դու կեր։ Խալի, ահա, այս հացը փոկեցի, էս էլ դրեցի։ Ահա, դե կեր, արխեին կեր։ Սիրելիներս, քանի մեր Սուրեն պապեն հաց ա ուտում, ես պետրուշկեն կտրտեմ, թող պատրաստ լինի։ Ուրիշները համեմ են լցնում, բայց ինձ համեմը դուր չի գալիս։ Էն անգամ իմ հետևորդներից Ֆլորան ասեց, որ համեմ լցրիր, չեմ ուզում։ Համեմ, էն անգամ համեմ լցրեցի, ինձ դուր չեկավ։ Բայց մարդ էլի ով ոնց, ում ոնց դուր ա գալիս, հարգելիներս։ Ոնց որ այա կտրեցինք։ Սա դնենք մի կողքի, մի կողմի վրա։ Ուրեմն հարգելիներս, մեկ ճաշի գդալ ալու խառնեցի, ոչ թե խառնեցի, այլ լցրեցի։ Հիմա մածունը կլցնենք, չէ, ձուն կլցնենք։ Էս մի ձուն ջարդված էր, կեսը կար, կեսը չկար։ Մի հատ էլ պուճուր ձու ա էլի մեջ լցնենք։ Հա, տեսի տրորենք։ Սուրեն պապի ջան, խնդրում եմ, կերեք, ցամաք հացը մի կերեք, ձուն կեր։ Շատ եմ խնդրում, կեր։ Կեր, ափսոս ա որ մնա։ Կեր։ Ես էլ խնդրում եմ կեր։ Հա։ Մի խնդրի։ Քո բաժինն ա։ Սուրեն պապի ջան, ես քեզ որ ասում եմ, ճիշտ եմ ասում։ Ես առավոտը կերել եմ, ես կուշտ եմ, սոված չեմ, մնալու ա թափելու եմ, կեր։ Կեր, այ մարդ, բայց քան խնդրել կլի, որ ես խնդրում եմ։ Կեր։ Այ։ Քիչ բան, թթված էլ լցրեցի։ Եկել հեսա մածունը կլցնենք։ Չէ, լրիվ կլցնենք։ Ջերիկ չլինի։ Էս էլ այսպես, էս էլ գցեցի գնա ու մատ խառնենք հիմա։ Ալյուրը, ձուն, սոխառածը իրար հետ։ Ասեմ որ դե թավա սառել էր։ Ասա ջուրն էլ եռացել եմ, չնայած եռացրած է։ Թող հատ էլ եռացրել պապի, որ լցնենք սպասի վրա։ Կարող ենք ձավարն լցնել, միասին խառնել։ Ասեմ, որ ձավարը մեր տունն եմ եռացրել, որտեւ ահագին ժամանակ կար մինչեւ գամ, 11-ն էր, այստեղ արդեն ուշ կլիներ։ Երեկ մոռացել էի, որ դնեմ։ Եռում ա, չէ՞։ Ահա, անգել։ Եռում ա։ Ոնց որ շատ եղավ ձավարը, սա շատ ա։ Չնայած ես թանձր եմ սիրում։ Դե ոչինչ, որ բան լինի, թանձր լինի, հետո կկիսեմ երկրորդ կասայի մեջ կլցնեմ։ Ափսոս ա, ինչ անեմ, շատ ա, շատ ա։ Ահա, հիմա կվառեմ բանը, չէ, գազօջախը, բան եմ դնել գազօջախի։ Հարգելիները, ջուրն էլ լցրեցի, թավան էլ փոխեցի կաթսայի մեջ, որովհետև ձավարը շատ է, շատ պիտի կլներ։ Աչքիս էլ բանը, իրենք ջրիկ են սիրում։ Դրա համար ջուրը մի քիչ շատ լցրեցի։ Հիմա պիտի այնքան խառնեմ, որ եփի։ Եփը գա, էլի։ Հարգելիներս, մի քիչ ռեհան լցրեցի, ինձ դուր ա գալի ռեհանով և նավադանուս եմ լցնում։ Արդեն եռում ա, մեր սպասը։ Համարյա եփած ա, ձավարը եփած էր։ Մի քիչ էլ աղ ավելացնենք։ Աղը լրիվ տեղը չէ, բայց ոչինչ, հետո կավելացնենք։ Նորից կմիանանք։ Սիրելիներս, շատ համեղ սպաս եմ ստացել։ Սուրեն պապի, համեղ ա։ Ահա։ Սպասը համեղ ա։ Լավ, լավ, կիրո, լավ կիրո։ Ախ, մամա ջան։ Հա, տեսնենք մենք ինչ ենք զգում։ Համեղ ա, թե համեղ չի։ Այդ տնաշեն Ալանիա բա։ Հա։ Հա։ Էս ո՞նց կերար Ալանի։ Ես պրծուլ ալաշտի։ Ալանի էր, հեսա մի քիչ դրա մեջ էլ աղքցանեմ։ Այ հիմա համն եկավ տեղը։ Սիրելիները, շատ համեղ ա ստացվել։ Վայ, չդողին։ Ֆլորա ջան, ուզում ես ուղարկեմ։ Ահա։ Դե դու պետրուշկով չես սիրում։ Ամեմով ես սիրում։ Ահա։ Պլանը կատարեցի։ Պլանը կատարեցի։ Ես հացը վերցու, Այդ հացն էլ կդնեմ։ Ես էլ վերցես բան կանես։ Ինչ անեմ։ Եսին հացը Հա, հա։ Հա։ Հացը, հա, Հա, դե հացը դունե։ Հա, կվերցնեմ անպայման։ Սիրելի հետևորդներ ջան, դե այսօր վերջացրեցինք մեր հոլովակը։ Բաժանորդագրվեք, լայքեք։ Տեղից չենք շարժվում։ Բաժանորդագրվում են, հաջորդ օրը տենում եմ 2-3 հոգի դուրս են եկել։ Էդ ինչի՞ր տենց ինձանից հիասթափվել չեմ հիմա։ Ձեզ տեսություն, ձեզ բոլորիս շատ-շատ սիրում եմ, կհանդիպենք։ Հարգելիներս, ես ասեցի, չէ, որ առավոտյան եկա, տեսա, հավի միսը բաժանած ա, չորս կտոր է, ամեն մի ճաշը չորս կտոր է, ուրեմն, չգիտեմ, ժարի տարել ես նույն թավայի մեջ, թե եփել ա, թե ինչ, մի կտորը կերել ա, երեքը մնում ա։ Հիմա այս չեմ անում, էսի լավ ա եփած, վատ ա եփած, ստեղ մի ջուր եմ լցրել, դնեմ, խաշվի, նոր տենց կթողնեմ, երեկոյան ինքը նորից կուտի սա։